Կարկար գետի ձախ ափին, խրոխտ ու իր անձիչում տեղը զբաղեցրած այս բնակավայրը Արցախ աշխարի արևելից դուրն է։ Հպարտ բերդաքաղաք, սրբացած ու հերոսացած և երբեք ծնկի չիչած։ Աչալուրջ սահմանապահ, Ասկերան։ Ահա հենց այստեղից է սկսվում հայրենիքը, այստեղից է սկսվում նրա նորագույն պատմության առաջին էջը։ Մուտքը նրա շենացումն է, մայրաբերդը, միահյուսելով անցյալն ու ապագան, լուր ականատեսն ու խոսուր վկան նրա փառավոր երթի։ Ասկերանում ամեն ինչ բնականոն ընթացքի մեջ է, երբեմն սրընթաց, երբեմն հանդարտ, ինչպես Կարկառը, օրինակ հավերժության, մաքարման, գոյատևման։ Այսօրվա քաղաքում ոչ մի ավերակ չի մնացել, ոչինչ չի հիշեցնում անցած պատերազմը, անցյալի ստվերներ չկան, այլ միայն քաղաքի կենտրոնում իրենց արժանի տեղն են զբաղեցրել այս իսկական արձիվները, որոնց ճախրանքն անգամ չընդհատվեց, իսկ մայր քաղաքը արժանապատվորեն պահում է իր սրտում, իր կրծքին, որպես ոսկե արձիվ շքանշան։ Կյանքը շարունակվում է։ Գլխավոր փողոցում դեմ դիմաց ասես սույգ մասիսներ վեր են խոյացել այս նորակառույցները, քաղաքապետարանի շենքը և Էդմոն Բարսեղյանի անվան միջնակարգ դպրոցը, մեր հայաշունչ Փարոսը Մեսրոպյան։ Մշակութային կյանքում մշտական եռուզեռ է, բազմաբնույթ միջոցառումների, կենդանի դասեր հաղկելու ու կոփելու այն աշխարհայացն ու գաղափարը, որն անհրաժեշտ է սերմանել աճող սերնդին հայեցի դաստիարակելու համար։ Ասկերանը նաև հոգևոր վերածնունդ է ապրում։ 2002 թվականից այստեղ գործում է Սուրբ Մարիամ եկեղեցին։ Ձեզ ու պատարագ, գնունք ու բսակադրություն կատարվում են քրիստոնյա օրենքներով, քահանայի օրհնություններով և Աստծո կամուք։ Ակտիվ է նաև քաղաքի տնտեսական կյանքը, միջին և մանր ձեռնարկություններում, պետական հիմնարկներում աշխատանքի են անցած Ասկերանի գործունյա հասարակությունը։ Ամենանշանավոր ձեռնարկություններից են Արցախ բրենդի փակ բաժնի տիրական ընկերությունը, Վարանդա փայտամշակման և տակառագործական ձեռնարկությունը։ Ասկերանը Ղարաբաղի միակ քաղաքն է, հավատացեք, որտեղ մարդիկ հասարակական տրանսպորտից օգտվում են անվճար քաղաքի ներսում։ Ահա Ասկերանի հանրահայտ տանկը, դա աստված, որ բոլոր տանկերը հայտնվեն պատվանդաններին և նրանց թրթուրներից այլևս չդողա հայրենի հողը, այլ լսվեն միայն տրակտորների հռնդյունները։ Ասկերան, բնորան հրազդ, թող արշալույսներդ խաղաղ մեր տանկը հսկի, իսկ երեկոներդ խաղաղ խաչը պահապան։